Գիտեք, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը նաև երեխաների իրավունքներն է պաշտպանում, ճիշտ է։ Եվ ձեզ հավանաբար այստեղ ասել են, ես էլ ասեմ, որ դուք երեխաները հենց անձամբ կարող եք դիմել մեզ, ինձ եւ մեր աշխատակազմը։ Եվ դա մենք միշտ գաղտնի ենք բարձրացնում։ Ձեզ ողջունում են, դա։ Բարև ձեզ։ Դե ասեք, ով է ասում։ Շուտով ավարտելու ենք դպրոցը եւ ցանկանում ընդունվել համալսարան, սակայն քանի որ այնտեղ չեն ապահովում ձեզ թարգմանություն, ուզեմ իմանալ ոնց եմ կարողանալու իրացնել իմ կրթության իրավունքը։ Ես էլ կարող եմ աշխատել, կարող եմ սովորել, սակայն առանց կրթության չեմ պատկերացնի իմ ապագան, իսկ առանց թարգմանության չեմ պատկերացնի իմ կրթությունը։ Ոնց կարող ենք այդ հարցը լուծել։ Կարևոր հարց է, որովհետեւ այո, ցավոք սրտի այսօր մեր կրթական հաստատություններում չկան այն ծրագրերը, լիարժեք չեն, որ հնարավորություն տան ապահովել այդ կրթության իրավունքը, բայց պարտադիր է։ Դու մեր աշխատակազմի հետ կապի մեջ ես, մենք կոտավյալները կվերցնենք, հա, հեռախոսի համար մեր աշխատողները այստեղ են բոլորը, ես անձամբ ուշադիր կլինեմ, երբ քո համալսարանի ընդունվելու ժամանակը գա, մենք իրար հետ կփնտրենք տեղը։ Հələ մի ասում ես պատմի, ո՞նց ես պայքարել, հələ այդ քո անձնական ճանապարհը ասա, ո՞նց ես պայքարել օրինակ։ Ես մո բոլորից հետաքրքիր եմ։ Ես չլեմ։ Հա։ Տաննա։ Դժվարություններ ես ունեցել։ Իհարկե։ Պատմի, դու դա ասում ես։ Ես երրորդ դասարանն եմ։ Բայց ի՞նչ ես գրել ձերքի, ես ասածն ա՞ն է կարել։ Հա։ 10 ես ստացել։ Իսկ ուրիշ 10։ Այո, ապրես դու, այտենց հաղթողը միշտ կլինես, չէ՞։ Միշտ լավ սովորեք, միշտ դեպի առաջ։ Ամեն առարկա կարևոր է, երեխեք ջան։ Ու երբեք չմտածեք, որ այս առարկան ինձ համար կարևոր չի, հաջորդ տարի կսովորեք։ Դա կուտակվելու է ու ավելի վատանալու է, հասկանում եք։ Եվ շատ լեզուներ սովորեք։ Իմ խորհուրդը ձեզ, շատ կարևոր է հիմա դա ու ելի եմ ասում, ոչ մեկի չնայեք, երբեք։ Սկտա՞ս մեզ մի ասում։ Հիմա։ Հա։ Դեմա ցույց տուր։ Բայց ցույց տա, դեսա, դեսա կփարե։ Մարատը ցույց տվեց իր օրինակով, որ երբեք չպետք է ասել, չեմ կարող, չի ստացվում, երբեք առաջին անգամից չհանձնվեք։ Երբ որ փոքր եք, ինչ եք ուզում երազ, ինչ եք ուզում դառնալ։ Ես ինքս ուզել եմ իրավաբան դառնալ, միշտ։ Միշտ։ Ու հիմա երկրորդ անգամ էլ հնարավորություն ունեի, ես մասնակցեցի դուսնական դերին։